Ուրջուն սիրելի արցախցիներ, ես Արմեն Հայրապետյանն եմ, ներկայացնում եմ Արցախային Fighting Federation-ն, ապրիլի 1-ին կկայանա IMFC 18-րդ միջազգային մրցաշարը, որտեղ կմասնակցեմ նաև ես, իմ հակառակորդն է Ռուսաստանը ներկայացնող մարզիկը, ցանկանում եմ հաջող մենամարտ, անվնաս մենամարտ, հուսով եմ, որ կկարողանամ Արցախի անունը բարձր պահել, պատվով ներկայացնել։ Այս մենամարտը իմ համար շատ կարևոր է, քանի որ ես ներկայացնում եմ Արցախը։ Միանշանակ ես չեմ կարող պարտվել այս մենամարտում, գիտեմ, որ ամբողջ ազգը սպասում է այս հաղթանակին, այս մենամարտին։ Շատ շնորհակալություն Հայկ Ղուկասյանին, որպեսզի հնարավորություն տվեց մասնակցել այս մրցաշարին։ Մարտը կկայանա քաղաք Երևանում, ապրիլի 1-ին սպորտկոմպլեքսի մի կամ մարզահամալիրում։ Բոլորի թվավերում եմ ձեզ ներկա գտնվել IMFC 18-րդ միջազգային մրցաշարը։ Ձեր հետ սիրով Արմեն Հայրապետյանն է։ Շնորհակալություն բոլորիցին։